Եթե դուք ունեք ապրանքներ կամ որոշ յուրահատուկ ապրանքատեսակներ, որոնք մեր կենտրոնական տվյալների բազայում չկան, կարող եք հեշտությամբ ավելացնել դրանք։ Թե ինչպես, կներկայացնեմ այս տեսանյութում։ Նոր ապրանքի տեսակ ավելացնելու համար անցեք ապրանքի տեսակ բաժին և սեղմեք «Ստեղծել»։ Մուտքագրեք ապրանքի անգլերեն անվանումը, լրացրեք մյուս լեզուների դաշտերն ըստ ցանկության և սեղմեք «Պահպանել»։ Առանձին ապրանք ավելացնելու համար բացեք «Ապրանքներ» բաժինը և սեղմեք «Ստեղծել»։ Լրացրեք տվյալները և սեղմեք «Պահպանել»։ Ապրանքն ավտոմատ կերպով կավելացվի ապրանքների ցանկին։ Անհրաժեշտության դեպքում կարող եք դասակարգել ապրանքատեսակների ցանկը այն հերթականությամբ, որով ցանկանում եք տեսնել հաշվետվությունները։ Դուք համալրեցիք տվյալների բազան։ Ձեր բոլոր ապրանքներն այժմ համակարգում են։ Կարող եք սկսել գույքագրումը։